Արամե Հովսեփյանը սովորում է Արմենական Փերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի անօթաչու թռչող սարքերի շահագործման եւ կիրառման ֆակուլտետի առաջին կուրսում։ Ընտանիքի անդամներից շատերը զինվորականներ են ուստի Արամեն լավ գիտի զինվորական գործի նշանակությունն ու հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Մեր երկրում զինվորական լինելը անհրաժեշտություն է յուրաքանչյուրիս համար, որովհետեւ ամեն հայ նախևառ առաջ զինվոր է ու զինվորը ամբողջ հոգով եւ հետո նոր հասարակ քաղաքացի։ Կուրսանտ Հովսեփյանն առաջին կուրսի առաջին կիսամյակում լավ առաջադիմություն է ցուցաբերել, ասում է նոր տարում նույն ոգով է շարունակելու։ Բոլորս տրամադրված ենք մարտական, իդեալական առաջադիմությամբ սլանում ենք առաջ մինչև երկրորդ կուրս։ Կուրսանտ Սամվել Սիմոնյանը նույնպես առաջին կուրսեցի է, ապագա կապավոր։ Բարձր պատրաստություն ունեցող դասախոսների շնորհիվ ստացանք բարձր մակարդակի գիտելիքներ եւ հիմա պատրաստում ենք ամփոփիչ քննություններին։ Գոհար Գրիգորյանն էլ ավիացիոն համալսարանի վերջին 5-րդ կուրսում է սովորում հակաօդային պաշտպանության ֆակուլտետում։ Ասում է անցնող տարին բավականին հաջող է իր համար եւ նվաճումներով լի։ 2022 թվականին մասնակցել եմ Խաղաղության մարտիկ համապանակային մրցումներին, ունեցել եմ որոշակի հաջողություններ։ Տարվա ընթացքում աշխատասիրություն եմ դրսևորել եւ կարողացել եմ նոյեմբեր ամսին մասնակցել դասային որակավորման եւ գրավել առաջին կարգ։ Արջևում քննական շրջանն է, ասում է քննությունների մեծ մասն արդեն հանձնել է եւ ստացել գերազանց գնահատականներ։ 2023-ին կավարտի ռազմական համալսարանն ու վերջապես կանցնի ծառայության զինված ուժերում։ Իհարկե սպայն չգիտենք որտեղ են կանցնելու ծառայության եւ այդ իր հերթին մեծ հետաքրքրություն է առաջացնում, նաեւ հետաքրքիր է մենք մեզ որպես սպա ոնց ենք դրսեւորելու զորքերում։ Չանկույրն չենք խնայելու լավ սպա դառնալու համար հայրենիքի պաշտպանության գործում։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրետանային ֆակուլտետի կուրսանտ Քաջիկ Ասատյանի համար 2022-ը նշանակալի էր իր ձեռքբերումներով եւ հաջողություններով։ Իրագործել է իր վաղեմի երազանքը՝ ոտք է դրել զինվորական դառնալու ճանապարհին եւ հաստատուն քայլերով առաջ է շարժվում։ Որպես ապագա սպա իմ առաջին քայլերը կատարում եմ ռազմական համալսարանում եւ ամեն օրվա հետ սկսում եմ, որ մոտենում եմ երազանքիս մասնակցությանը։ 2023 թվականին ցանկանում եմ ավելի խոանալ եւ ավելի մոտենալ իմ մասնակցությանը։ Սուսաննան ու Նարեկը համակուրսեցիներ են, արդեն 3-րդ տարին են անցկացնում հարազատ դարձած ռազմական համալսարանում։ Սուսաննան ապագա հրետանավոր է, Նարեկը ապագա մոտոհրաձիկ։ Ընտանիքում ունեցել եմ հրետանավոր զինվորական, փոքրուց տեսնելով իր աշխատանքը ես նույնպես ոգեշնչվել եմ ու հետագայում ընտրել եմ այս մասնագիտություն։ Դժվարություններ շատ կան, բայց եթե կա նպատակ, ապա բոլոր դժվարությունները հաղթահարելի են։ 2022-ում կուրսանտները բավականին մեծ փորձ ու հմտություններ են ձեռք բերել տեսական գիտելիքներն արդեն կիրառելով գործնականում։ Ցանկանում եմ նոր տարում իմ ձեռք բերած մասնագիտական գիտելիքները ավելի զարգացնեմ։ Փորձելու եմ հասնել գերազանց առաջադիմության։ 2023 թվականին ցանկություն ունեմ ավելի ու ավելի զարգացնել իմ գիտելիքները, ավելի փորձառու սպա դառնալ, ուզում եմ իմ ավանդը ներդնել հայոց բանակում, որպեսզի մեր բանակը հզորանա եւ տանք լուսանազան արդյունքներ։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։